Նիկոլը քիչ առաջ իմացավ Քոչարյանի 600 միլիոնի մասին, Անդրանիկ Քոչարյանը շտապ խոսեց. Քոչարյանն ասում է, թե իր կառավարման ժամանակ PR-ի ժամանակ չի ունեցել, կատարածս աշխատանքը չեմ լուսաբանել, չեմ ներկայացրել, չեմ գովազդվել, այս մասին գրել է Տարոն Չախոյանը. Նախ սկսենք նրանից, որ Քոչարյանի իշխանազարդման տարիներից նույնիսկ 12 տարի հետո, մինչ այսօր ծիտիկ, բմբուլ, ճշտի խոսք, ճիշտը մեկն է Ռոբիկ Հերոս, վարչապետ Ռոբիկ և նմանատիպ առնվազն ծիծաղելի անվանումներով Facebook-յան էջերով թիրախային գովազդիտակ ներկայացվում է Քոչարյանի անգամ կիսատ-պռատ թողած պրոյեկտները, իսկ գույք պարտքի դիմաց հակապետական ծրագրի շրջանակներում ծավալած գործունեությունը ներկայացվում է որպես հերոսություն, բացի նմանատիպ էժան և անիմաստ PR-իստ. Տարիներ շարունակ ակտիվ գործել է Քոչարյանի կայքը երկրորդ ԵՄ-ը։ Հայաստանի Հանրապետության ղեկավարներից բացի Քոչարյանից որևէ մեկը անձնական կյանքը և գործունեությունը լուսաբանող կայք երբևէ չի ունեցել։ Այսինքն ասել, թե PR չի արվել կամ չի արվում, նույնն է, թե ասել մածունը սև է։ Բացի այս ամենից բոլորն են հիշում, թե ինչ էր կատարվում Քոչարյանի իշխանազարդման տարիներին, ինչպես էին հետապնդում քաղաքական այլախոհության համար, ինչպես էին վարվում Քոչարյանի գործունեությունը քննադատողների հետ, թե ինչ արեցին հանուն արդարության փողոց դուրս եկած ժողովրդի հետ, ինչպես թափվեց անմեղ մարդկանց արյունը. Ինչ է Քոչարյանի ժամանակ մեկը կարող էր ասել, որ աչքի վերևունք կա, կտային գլուխը կծխեին, ունեցածն էլ ձեռքից կառնեին. Հեռու մի գնացեք, դա այն նույն Քոչարյանն է, որի կարգադրությամբ փակվեց ամեկվելուց հեռուստաընկերությունը, թե բա PR չեմ արել, Սերժ կասեր, իա իրոք։ Ռուս միլիարդատերը Զանգեզուրի պղնձամոլիբդենայինի նոր բաժնետը էր։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի ԶՊՄԿ-ի 60%-ի սեփականատերը դարձել ռուս միլիարդատեր Ռոման Տրոցենկոն, որի Geopromining Gold ընկերությանը պատկանում են նաև Սոտքի ոսկու հանքավայրն ու Ագրակի պղնձամոլիբդենային կոմբինատը։ 60% բաժնետոմսերի 25%-ը նա նվիրաբերել է ՀՀ կառավարությանը, իսկ կոմբինատում բաժնետոմսերը ձեռք է բերել Մոսկվայում գրանցված արդյունաբերական ընկերություն բաժնետիրական ընկերության միջոցով։ ԶՊՄԿ-ում Տրոցենկոյի բաժնետոմսերի առկայության մասին հաղորդեց ՀՀ կառավարությունը պղնձամոլիբդենայինում 60% հասնող բաժնետոմսերի արգուվաճառքը ըստ կառավարության կայացել է 3 սեպտեմբերի 30-ին, իսկ կառավարությանը նվիրված բաժնետոմսերը կազմում են ամբողջ կոմբինատի բաժնետիրական կապիտալի 15%-ը։ Մինչև 2020 թվականի կոմբինատի մեծամասնական բաժնետերը գերմանական Krominet ընկերությունների խումբն էր, որից ԶՊՄԿ-ն բաժնետոմսերի հետ գնում էր իրականացրել։ 3 այդ բաժնետոմսերը տեղաբաշխվել են անցնելով ռուսական ընկերությանը։ Ըստ կառավարության հաղորդագրության Տրոցենկոն ուրախությամբ է տեղեկացրել, որ իրենց գնած բաժնետոմսերի մի մասը փոխանցել են կառավարությանը։ Մենք մտադիրենք ընդլայնել համագործակցությունը ՀՀ կառավարության հետ և սա ավելի լայն ներդրումային տեսլականի առաջին քայլն է։ Այս ամենից կշահի Հայաստանի Հանրապետությունը ժողովուրդն ու մեր բաժնետերերը, իսկ Հայաստանի տնտեսության համար կբացվեն նոր հնարավորություններ։ Նպատակ ունենք առաջիկա տարիներին Հայաստանում սկսել նոր պղնձաձուլարանի կառուցումը։ Փոխվարչապետ Սուրեն Պապիկյանն իր հերթին հայտնել է, որ տարածված պրակտիկա է խոշոր հանքարդյունաբերության ընկերությունում պետական բաժնեմաս ունենալը։ Ռոման Տրոցենկոն միլիարդատերը նրան պատկանում է ԱԵՕՆ Corporation-ը, որն իր մեջ ներառում է 14 օդանավակայան, նավահանգիստներ և բազմաֆունկցիոնալ բիզնես կենտրոններ Եվրոպայում։ Ըստ Forbes-ի Տրոցենկոյի ունեցվածքը գնահատվում է 1.3 միլիարդ դոլար։ ԶՊՄԿ-ում բաժնետոմսերի այս փոփոխությունն ըստ էության չի ազդել մյուս բաժնետերերի ունեցած մասնակցության չափի վրա։ Զանգեզուր Mining ընկերության միջոցով կոմբինատի 12.4%-ը պատկանում է Ռուսաստանի առողջապահության և սոցիալական հարցերի զարգացման նախկին նախարար Միխայել Զուրաբովին, իսկ 12.5%-ը ԱՄՓ Holding ընկերությանը, որի սեփականատերերն են Կարեն Հակոբյանը, ԱԺ Հայաստան Դաշինքի պատգամավոր Վահե Հակոբյանի եղբայրը, Մհեր Պոլոսկովը, կոմբինատի նախկին գլխավոր տնօրենն ու Նարեկ Ամբարյանը, զինվորական դատախազ Տիգրան Ամբարյանի եղբայրը։ Կոմբինատում բաժնետոմսերի առյուծի բաժինը ձեռքբերելու նպատակին էր ձգտում նաև Միխայել Զուրաբովը։ Օգոստոսի 25-ին գրել ենք, որ Զուրաբովը Զանգեզուր Mining-ի միջոցով մի քանի դատական հայց է ներկայացրել ընդդեմ ԶՊՄԿ-ի, պահանջելով նախկին Krominet-ից հետ գնված բաժնետոմսերը նախապատվության իրավունքով օտարել իրեն։ Փաստացի կոմբինատի բաժնետոմսերի հերթական խոշոր գործարկը շրջանցել է Զուրաբովին ու նա չի կարողացել բաժնետոմսերի ձեռքբերմամբ դառնալ մեծամասնական բաժնետեր։ Դատական հայցերի ճակատագիրը դեռևս անորոշ է։ ԶՊՄԿ-ում պետական բաժնեմաս ունենալը կառավարությանը թույլ է տալու մասնակցել բաժնետերերի ժողովներին, նաև կոմբինատի տնօրենների խորհրդում ունենալ ձայներ։ Կառավարությանը նվիրատվություն կատարելու պայմանագիրը նախատեսվում է ստորագրել 10 օրվա ընթացքում։ Իրանը չի հարցնի Հայաստանի կարծիքը և ինքը զորք կմցնի Հայաստան, որպեսի թույլ չտա թուրքերին և ադրբեջանցիներին կտրել Հայաստանը Իրանից։
Իրանի բանակից համակային զորքերի հրամանատար Չուրոս Հեյդարին ասել է, որ հոկտեմբերի 1-ին բանակը զորավարժություններ կսկսի երկրի հյուսիսարևմտյան շրջաններում։ Իրանի համար աշխարհակահաղաղական մեծ պարտություն կլինի, եթե թուրքերն ու ադրբեջանցիները դաշնակցելով բրիտանացիների եւ հրեաների հետ կտրեն Իրանի եւ Հայաստանի միջև սահմանը, եւ ամենայն հավանականությամբ նման սցենարի դեպքում Իրանը չի հարցնի Հայաստանի կարծիքը եւ ինքը զորք կմցնի Հայաստան, որպեսզի թույլ չտա թուրքերին եւ ադրբեջանցիներին կտրել Հայաստանն Իրանից։ Ըստ երևույթին այդ նպատակով այնտեղ անցկացվում են զորավարժություններ, գրում են թալիշական ռեսուրսները։ Հայաստանում Իրանի դեսպանատունը մեջբերել է իրանական Ջամ է Ջամ թերթի հոդվածը, որում ասվում է՝ ի պատասխան թուրքական Անադոլու լրատվամիջոցին տրված հարցազրույցի ընթացքում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի Իրանի դեմ հնչեցված մեղադրանքի, ինչու 30 տարիների ընթացքում, երբ Ղարաբաղի շրջակա տարածքները հայերի տիրապետության տակ էին, Իրանի հյուսիսային շրջաններում զորավարժություններ չէին անցկացվում։ Իրանական Ջամ է Ջամ օրաթերթն իր այսօրվա համարում հոդված է հրապարակել, որից բերված են մի քանի մեջբերումներ։ Հայաստանը Բաքվի եւ Անկարայի նման Իրանի սահմանների նկատմամբ սին զանգներ չունի եւ նման պահվածք չի ցուցաբերում։ Հայաստանը ի տարբերություն Ադրբեջանի Իսրայելի դաշնակիցը չէ, Հայաստանը Ադրբեջանի Հանրապետության նման ատրպատականում չի ստեղծել վարձկան անջատողականների ցանց, Հայաստանը նպատակ չունի Իրանին առևտրական ճանապարհներից դուրս մղելու։ Հոդվացի հեղինակը նշում է, որ Ադրբեջանի նախագահի ոչ դիվանագիտական պահվածքը եւ թուրքական զլմ-ների միջոցով Իրանին ուղերձղելը գաղութացման նշան է։ Մենք հայերով շատ ենք ասում, չէ, որ մինչև տանակը ոսկորին չի ասնի, ոտքի կանգնողը չենք, այդպես է, ցավոք, այդպես է, համամիտ եք, որ գործող, ինչ ասեմ, լավ ասեմ, համամիտ եք, որ Նիկոլ Փաշինյանը քերազանցեց իր նախորդ բոլոր թվաճաններին։ Այո։ Համաձայն եք, որ այսօր հայազգի համար մեկ դժտամին նա է։ Այո։ Անդուրջելու եք մենք այս բոլորը։ Այո։ Ենթարկվելու եք։ Համագերվելու ենք։ Համաձայն եք մեր ռուսացմանը։ Մենք ընդունելու ենք, որ թուրքանալու ենք։ Մի խոսքով, հերթական պայքարի փուլի մեջ ենք մտնում, սիրելի ժողովուրդ, պիտի պատրաստվենք ամեն դեր եւ ծեր հետ միասին այսօր կարող ենք ասել, որ պիտի որդեքնենք այնպիսի մի մարդավարություն, որ բոլորի համար հստակ լինի։ Կարծում եմ, որ ներկաները բոլորը գողում են, որ առաջկա պայքարը մեր, մենք ընդունենք մի մարդավարություն, մի մեթոդ, որ